Из всего этого нужно сформировать. Այն ամենից, ինչ կատարվեց, պետք է ձևավորել դրական օրակարգ։ Երբ կհաջողվի դա անել, ինչպես կհաջողվի դա անել, այլ հարց է։ Սակայն այս պահին այդ օրակարգը չկա։ Ինչ վերաբերում է Արցախյան հակամարտությանը, Թավշյա հեղափոխությունը միակն էր, որի հիմքում չի եղել Արցախյան շեշտադրում։ Դրա հիմքում սոցիալական խնդիրներ էին։ Սակայն Արցախյան հարցի բանակցային գործընթացում նկատելի է Հայաստանի նոր իշխանության կողմից ոչի փոփոխություն։ Բանակցային գործընթացը գնում է դեպի նկատելի թափանցիկացում և հռետորաբանությունը ուղղված է նրան, որ այն ավելի բաց պետք է լինի։ Վարչապետն ասում է, ես կբացատրեմ ու պարզ կասեմ, ինչ ենք խոսել։ Իսկ ըստ էության բանակցային ներկապումը նոր քաղաքական ուղղությունների սպասումների ու մշակման գործընթաց է։